Բարև ձեզ։ Քանի որ մոտենում է գարունը, սկսվում է էտման շրջանը։ Ցանկանում ենք ցույց տալ ձեզ էտելու պրոցեսը։ Էտելու ժամանակ չոր ճյուղերը հեռացնում ենք, էտած մասից բույսը զարգանում է, բազմանում է և աճը լավանում է։ Էտելու համար ընտրել ենք ֆիկուս փինեկը։ Ինչի համար ենք հենց այս ճյուղը ընտրել։ Այս ճյուղը լավ չէ զարգացած, մենք հիմա իրան կէտենք, որպեսզի ինքը շատ լավ զարգանա։ Վերևից 10-ից 15 սանտիմետր վերցնում ենք, էտում ենք բույսը, այ տեսնում եք այս բողբոջը, այստեղից կտրում ենք։ Էտելուց հետո քսում ենք սադովի բար, սադովի բարը քսում ենք, որպեսզի ինֆեկցիա չանցնի։ Էտելուց հետո մի ամսվա ընթացքում բույսը արցունքը երևում է։ Նաև պիտի դրսի բույսերը էտենք աշնանը և գարնանը, որ ճյուղերը շատանան, ավելի առողջ և արագ մեծանան։ Ավելի շատ ինֆորմատիվ նյութի համար հետևեք մեր էջին։